Մայիսի 17-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Արցախի ազատամարտիկների միությանը կից կազմավորված գումարտակներից մեկի ուսումնավարժական պարապմունքներին հետևելու նպատակով այցելեց բանակի ասպարեզ ուսումնական կենտրոն։ Նախագահին ուղեկցում էին պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը, Արցախի ազատամարտիկների միության նախագահ գեներալ մայոր Սամվել Կարապետյանը։ Գումարտակի տղաները հասցրել են կարճ ժամանակամիջոցում ձեռք բերել զինվորական կեցվածք, ներդաշնակվել նոր ստորաբաժանումներում, թարմացրել մարտավարամասնագիտական գիտելիքները և այժմ լիովին պատրաստ են հետագա խնդիրների կատարմանը։ Նոր ստորաբաժանումներում փորձառու ազատամարտիկների կողքին կան նաև բազմաթիվ երիտասարդներ։ Նորակազմ դասակներից մեկը կրում է միության հայրենյաց պաշտպան երիտասարդական կառույցի խորհրդանշական անունը։ Մեր երիտասարդները առաջին իսկ րոպեներից, ապրիլի 2-ից կամավորագրվել են հայրենյաց պաշտպան ջոկատին և մեր ջոկատի անունը խորհրդանշական հենց այդ անունն է կրում։ Անդամների մեծ մասը հենց հայրենյաց պաշտպան կազմակերպության անդամներ են։ Պետք է շեշտել, որ տղաները ծառայած են բանակում, տիրապետում են զինվորական գործին, սակայն դա ամենևին էլ չխանգարում, որպեսզի մենք հիմա էլ շարունակենք կատարելագործել մեր մարտական գիտելիքները, որպեսզի անհրաժեշտության դեպքում մեր առջև դրված մարտական խնդիրը կարողանանք կատարել։ Մենք շարունակում ենք ամեն օր մարտավարամասնագիտական պարապմունքները, հիմնականում մեծ աշխատանք է տարվում նաև կարգապահության վրա, այսինքն որպեսզի ունենան կարգապահ և մարտունակ ստորաբաժանում, որը պատրաստ կլինի ցանկացած պահի ազդած մի առասը իրավիճակի սրման դեպքում հայտնվել ճիշտ տեղում ճիշտ ժամանակին։ Եվ հիմա այս պահին մենք սպասում ենք իրադարձությունների զարգացմանը և անում ենք մեր գործը, այսինքն մեր մարտավարամասնագիտական պատրաստվածության վրա ենք աշխատում։ Պարապմունքների ավարտին Բակո Սահակյանը անմիջական մոտմոլորտում շփվեց գումարտակի անձնակազմի հետ և պատասխանեց վերջիններիս հուզող հարցերին։ Հանրապետության նախագահը մասնավորապես նշեց, որ ազատամարտիկը որպես հավաքական կերպար եղել և շարունակում է մնալ բոլորիս հպարտության խորհրդանիշն ու մեր անվտանգության կարևոր հենասյուներից մեկը։ Գեներալ մայոր Սամվել Կարապետյանը շնորհակալություն հայտնելով նախագահին ընթացիկ ռազմապաշտպանական գործընթացները ուշադրության կենտրոնում պահելու համար, վստահեցրեց, որ ազատամարտիկների միությունը այսուհետևս պատրաստ է մնալ ու գործել հայրենիքի պաշտպանության առաջնադիրքերում։